Ճիշտնասած, ամանորի տոնական օրերը հնարավորություն են նախ առաջին հերթին տանը մնալու, այսպես ասած, եւ մի քիչ ստեղծագործելու խոհանոցում, համեղ բաներ պատրաստել եւ ընտանիքին ծառայել այդ մի քանի օրը։ Այդ առումով ինձ գայթակղում է ամանորյան օրերը, որտեւ կլինեմ իմ ընտանիքի հետ մի քանի օր, բարեկամներին կտեսնեմ, որոնց դժվար ենք տեսնում ժամանակը չի բավարարում։ Այդ առումով ես կարծում եմ, որ ամանորը պետք է ճիշտ օգտագործվի, գործել ընտանիքի հետ, բարեկամների հետ, ջերմ, ուրախ այսպես շրջանակներում, բայց ոչ այնպես անել, որ ինքը դառնա ուտելու տոն։ Այո, ասացի, որ ստեղծագործելու խոհանոցում ստեղծագործելու օրեր են ձեզ ամենից ինչ եք սիրում ամենից շատ պատրաստել։ Ձեր ամենասիրած ուտեստը ամանորյա։ Գիտեք, ես ինչպես եմ առաջնորդվում որպես կին, ես սովորաբար իմ ընտանիքի անդամների նախասիրությունները գիտեմ, ով ինչ է սիրում։ Եվ իմ ընկերների, եթե այդ օրը գիտեմ, որ իմ որ ընկերը պետք է մեր տուն գա, ես իր սրտով եմ պատրաստում, որպեսզի ինքը, ասենք, սիրում է, ենթադրենք մեր տանը ուտել քյուֆթա, որը ես պատրաստում եմ, հա, այլ տարբերակով, քան սովորական քյուֆթան է, կամ մյուսին դուր է գալիս ղափամա, որ ես պատրաստում եմ իմ ձևով, ես անպայման նախասիրությունները հաշվի եմ առում, թե չէ խոհանոցում կարողանում եմ թակավորել, որևէ բանից չեմ նեղվում, որևէ բանից չեմ վախենում, թե կարող եմ, թե չեմ կարող, այդպիսի խնդիր ինձ մոտ խոհանոցում չկա, Պարկասո։ Երկրից դուրս չեք դիմավորել տոնը։ Վերջին 15 տարիների ընթացքում երբևէ դրսում չենք անցկացրել, մենք երեկոն անցկացում ենք մեր քաղաքական թիմով, մեր մեծ ընտանիքով, պարոն Բաղդասարյանի գլխավորությամբ, երեկոն դիմավորում ենք միասին մեր ընտանիքներով, 100 եւ ավելի մարդկանցով, բոլոր այն, ովքեր որ ցանկանում են, ում որ հնարավոր է երեկոյան գալ մեր հավաքատեղին, ընտանիքներով, երեխաներով, մենք դիմավորում ենք նոր տարին միասին, առավոտյան մեկնում ենք արդեն լավ, կերած, խմած, ուրախացած մեր տները, մի քիչ քնում ենք, հետո արթնանում ենք, անցնում ենք այդ, այսպես ասած, ընդունված կարգին, ընդունել հյուրեր եւ գնալ հյուր։ Իսկ այդ ոչ աշխատանքային տոնական օրերին հասցնում ենք քաղաքականությունս կտրվել որոշչամբ։ Ես պետք է ասեմ, որ ամանորյա սեղանները հաճախ վերածվում են քաղաքական քննարկումների սեղանների, երբ դու քաղաքականության մեջ ես եւ առնչվում ես անպայման, որտեղ ուզում ես լինես, դա կլինի բարեկամների տոն, դա կլինի հարևանների տոն, կամ չգիտեմ, կամ քո տանը, միևնույնն է, անպայման մի թեմա առաջանում է, որպեսզի նորից քննարկվի քաղաքականությունը, հենց սեղանի վրայից դրված որևէ ուտելիքից սկսած, հենց օրինակի համար նարնջի գնից կարելի է սկսել մտնել քաղաքականության մեջ, վերջացնել մինչև վերջին լուրջ քննարկումները, անխուսափելի է, ես կարծում եմ։